Վանաձորում նշվեց կարատե մարզաձևի ֆուդոկան ոճի հիմնադիր Սուրեն Օչինյանի մարզչական գործունեության և բուդոշին կարատեի ֆեդերացիայի հիմնադրման 25-ամյակները։ Մարտարվեստի սկիզբը դրվեց 1992-ին, երբ Սուրեն Օչինյանը ստեղծեց 8 հոգանոց խումբ և որոշեց այդ բնագավառում ունեցած իր գիտելիքներն ու փորձը փոխանցել առաջին սերնդին։ Տարիների ընթացքում խումբը դարձավ ֆեդերացիա և 25 տարվա ընթացքում ունեցավ ավելի քան 6000 ծան։ Ներկայումս ֆեդերացիան մարտարվեստի հմտություններին ծանոթանում է ավելի քան 300 աշակերտ։ Այս տարիների ընթացքում ֆեդերացիայի մարզիկները գրանցել են մեծ հաջողություններ, ինչպես Հայաստանի, այնպես էլ Եվրոպայի և աշխարհի առաջնություններում։ Ֆեդերացիան ներկայումսունի 55 սև գոտի, մինչև 4 դան աշակերտներ, աշխարհի, Եվրոպայի միջազգային մրցաշարերի չեմպիոններ, մրցանակային տեղեր գրաված մարզիկներ եւ այլն։ Առաջին անգամ, երբ որ մենք հանդես եկանք աշխարհի ֆեդերացիայի նախագահի սև գոտիների քննությանը, մենք արդեն բավականին 7-8 տարվա փորձ ունենք, բայց վարպետ չունենալու պատճառով հետ էինք մնացել, բայց երբ որ մենք 30 հոգու մեջ հանձնեցինք սև գոտուների քննություն, սենսեյ Յորգան անձամբ առանձնացրեց իմ 8 աշակերտներին, չի իմանալով իհարկե, որ նրանք Վանաձորից են, այդ 30 երեխաներից առանձնացրեց և ասեց, որ սա միջազգային ստանդարտն է և ես ուզում եմ բոլոր կարատեիստներին ամբողջ աշխարհում տեսնել այս երեխաներին։ Սկիզբ առնելով Վանաձորից, ֆեդերացիան այսօր դպրոցներ ունի Հանրապետության 2 մարզի 5 քաղաքում և շրջակա համայնքներում, որտեղ մարտարվեստի հնարքներին են ծանոթացնում որակավորված 12 մարզիչ։ Բոլոր մարզիչները բարձրագույն ուսումնական հաստատություն ավարտած են և բոլորը մենք կրթությունը շատ լուրջ ուշադրություն ենք դարձնում, զուգահեռ ունենք շատ Հանրապետությունում ճանաչված բժիշկներ, ունենք լուրջ մանկավարժներ, տնորեններ, մի խոսքով չկա բնագավար, որ իմ աշակերտներից իրենց դրսևորած չլեն լավագույն հատկանիշներով։ Ֆեդերացիայի 25-ամյակի միջոցառմանը ներկա էին Հայաստանում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպան Էյջի Տագուչին, պաշտոնատար անձինք, հոգևորականներ, լավագույն բարեկամներ, մարզիկներ հյուրեր տարբեր քաղաքներից։ Ինձ համար մեծ հաճույք է այսօր այստեղ ձեզ հետ միասին։ Ֆեդերացիայի 25-ամյակի նվիրված միջոցառում մրցաշարը սկսվեց պարգևատրությամբ ու շնորհավորանքի խոսքերով։ Պարգևատրվեցին ֆեդերացիայի մարզիչներն ու մարզիկները։ Լոռու մարզ պետ Արթուր Ալբանդյանի կողմից Սուրեն Օչինյանը արժանացավ շնորհավորագրի, որը ֆեդերացիայի նախագահին հանձնեց մարզպետանի մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը։ Պաշտոնատար անձանց և հյուրերի շնորհավորանքների արժանացան ֆուդոշին մարտարվեստի ֆեդերացիայի անդամները։ Այն ինչ երբևիտ է նպաստում է կազմակերպված մարդու դաստարակության, այն ինչ որ երբևիտ է նպաստում է համայնքային կազմակերպվածությանը և աստծո մարդու կերպարի ավելի ուղմանը միանշանակ ողջունել է և հատկապես շնորհավորում եմ կրկին ևս մեկ անգամ Սուրենին, իր ողջ անձնակազմին, երեխաներին, աշխատողներին, մրցավարներին և մաղթում, որ նորանոր հաջողություններով էլ ավելի մեծ կարողություններով կարող են առաջ տանել իրենց գործը, այն ինչին, որ իրենք կոչված են արժանի կերպով առաջնորդելու մեր ժողովուրդը։ Մարտարվեստը այս ձևը նաև ոչ միայն զբաղվածությունը, այլ դաստիարակությունը, այլ նաև կոփում է, իսկ երեխաներին, եթե դուք տեսնեիք իրենց հենց էմոցիաներից, իրենց այդ նվիրվածությունից, տեսնեիք, որ բավականին մեծ կարևորություն ունի։ Հայաստանում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպան Էյջի Տագուչին բարձր գնահատեց ֆեդերացիայի աշխատանքը, համոզված լինելով, որ մարտարվեստը ֆեդերացիայի աշխատանքի շնորհիվ լայն ճանաչում է ձեռք բերել Հայաստանում։ Ես ցանկանում եմ հետագա զարգացում ավելի շատ աշակերտներ, կարատեիստներ և իհարկե ճապոնական մարտարվեստի ուսուցանումը նաև ճապոնական մշակույթի ուսուցանումը, ինչը նպաստում է հայ-ճապոնական հարաբերությունների զարգացմանը։ Ֆեդերացիան նաև կամուրջը հանդիսանում Վանաձորի և Ճապոնիայի միջև Սուրեն Օչինյանի նախաձեռնության բանակցություններ են տարվում Ճապոնիայում Վանաձորի հետ քույր քաղաք ունենալու նպատակով։ Այս պահին հարցը քննարկման փուլում է, սա շատ կարևոր ձեռբերում կլինի Վանաձորը ճապոնական որևէ քաղաքի հետ քույր քաղաք ստեղծելը, որը մեծ հնարավորություններ և բարեկամական ուղիներ կստեղծեն իրար միջև։
Ունենալով 100 տարի պատմություն ֆեդերացիան մեծ բարձունքների է հասել ֆեդերացիայի նախագահի խոսքով ամենամեծ ձեռքբերումը գիրթու դասի արակված ծերունդ ունենալն է, որը ուսուցանվում է մարտարվեստի հետ զուգահեռ։ Վաչեմատինյան, Հարություն Գյոզելյան, Մոլորակ։